Հաղորդման հովանավորն է Ռոշյանի կոնյակի գործարանն իր մանե կոնյակով։ Ջերմացնող բուրմունք Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք կրկին անդրադառնում ենք մեծանուն հայերին և այսօր պատիվ ունենք գտնվել հայ մեծ ակադեմիկոս, գիտնական, աստղագետ, ֆիզիկոս Գրիգոր Գուրզադյանի ընտանիքում։ Ողջույն իմ շատ սիրելի Գուրզադյաններ, ուրախ եմ գտնվել ձեր ջերմ մտերմիկ ընտանիքում։ Բարով եք եկել մեր տուն, շատ ուրախ ենք և պատրաստ ենք սկսելու մեր զրույցը։ Շնորհակալություն։ Սկսենք ծանոթությունը ձեր ընտանիքի հետ, ներկայացրեք ովքեր են ներկար մեր զրույցին։ Այս պահին տեսնում եք տիկինս, Էռնան, և մեր որդին, Արամը։ Մենք ունենք նաև դուստր, որը ավելի ավակ է, քան Արամը, Դիանան, և ունենք նաև թորնիկ, 6 տարեկան մի Անուշիկ բալիկ, Արևիկ, որոնք այս պահին չկարողացան մասնակցել մեր զրույցին։ Ես սկսեմ երևի մեր ընտանիքի, այսինքն հորս կողմից ընտանիքի ակունքներից։ Մեծ հայրս և մեծ մայրս, այսինքն ծնողները Գրիգոր Գուրզադյանի, սերում են Արևմտյան Հայաստանի Սեբաստիա քաղաքից, որը հայտնի է փոքր հայքում էր։ Իրենք միակն էին իրենց տոհմերից, որ փրկվեցին, և Տերզոր ընդհանրապես, իհարկե դժոխային անուն է մեր ազգի համար այդ ժամանակներից, և որովհետև չնչին փշրանքները Տերզոր անցնելով փրկվեցին։ Այդ փշրանքների մեջ էին նաև իրենք։ Հասնելով Վիջագետք, նրանք փրկվում են բրիտանացիների կողմից կազմակերպված գաղթականների վրանային ճամբարներում։ Իրենց տրամադրում է մի խուց, որտեղ նրանք բնակվում են, և այնտեղ ծնվում է հայրս։ Այդ առիթով ես ուզում եմ մի բացառիկ փաստաթուղթ ցույց տալ, պատահեց այնպես, որ շատ տարիներ հետո, այսինքն համեմատաբար վերջերս, ես այցելեցի Բաղդադ, Միացյալ Ազգերի կազմակերպության կազմակերպած մի փոքրաթիվ մասնագետների խմբի կազմում, և այցելելով հայկական եկեղեցին և հանդիպելով սրբազան հորը, հայտնեցի, որ հայրս ծնվել է Բաղդադում։ Հաշված րոպեներ հետո նրանք բերեցին այն մատյանը, որտեղ գրանցված է իմ հոր ծնունդը, 22 թվական հոկտեմբեր, դա իրոք բացառիկ է, որովհետև սա մեր ընտանիքի, այսինքն Գուրզադյան ազգանվան ամենահին հիշատակությունն է, դրանից ավելի վաղ բոլոր փաստաթղթերը հասկանալի է գոյություն չեն ունեցել, և սա փաստորեն առաջի գրանցումն է։ Սա շատ հետաքրքիր փաստաթուղթ է, որովհետև սրանով և սրա իհարկե մնացած հատորներով ենթադրում եմ շատ հետաքրական ինֆորմացիա, տեղեկատվություն կարելի է քաղել այն ժամանակվա այդ ծնունդների, փրկվածների, նրանց ժառանգների և այլն։ Եվ այդ առիթով ասեմ, որ
Գուրձաձյան ազգանունը պաստորեն կրում են միայն, կրում ենք միայն մենք, մեր ընտանիքը։ Ստուգաբանումը որոշակի չէ, մենք ենթադրում ենք, որ դա գուրձ բառից է։ Եվ դա շատ հեշտ է հատկապես այսօրվա դարում ստուգել, որովհետև ինտերնետի դարում, որ որևէ մայրցամաքում, աշխարհամասում, եթե կա կրկնություն, անմիջապես կգա։ Գալիս են շատ անշուշտ փաստաթղթեր, հազարավոր փաստաթղթեր, բայց բոլորը առնչված են մեզ հետ։ Մեծ հայրը և մեծ մայրը, արդեն փոքրիկ հայրս ծնված, իրենք որոշում են տեղափոխվել Հայաստան։ Հայրս այդ ժամանակ լինում է 2 տարեկան։ Իրենք տեղափոխվում են Հայաստան և ավելի ուշ այստեղ ծնվում է հորեղբայրս, ճարտարապետ, նշանավոր ճարտարապետ Սարգիս Գուրձաձյանը։ Ուրեմն Գուրձաձյան ընտանիքը փաստորեն բաղկացած է այդ 2 ճյուղից, Գրիգոր Գուրձաձյանը և Սարգիս Գուրձաձյանը։ Հայրս ամուսնանում է մայրիկիս հետ, որը նույնպես մի տոհմը, որի մասին երևի առանձին արժի խոսել, որովհետև մայրիկի տոհմը, նա մայրիկս դուստրներ պրոֆեսոր հնագետ Աշխարհբեկ Քալանթարի, Աշխարհբեկ Լորիս Մելիք Քալանթար, ինչպես նա գրվում էր միջ խորհրդային ժամանակներում, ավարտելով Պետերբուրգի համալսարանը, նա տնօրեն էր Պետերբուրգում ասիական թանգարանի, հետագայում տեղափոխվեց Երևան և դարձավ պետական համալսարանի 7 հիմնադիր դասախոսներից մեկը։ Եվ մայրս և հայրս ապստանին ամուսնացան 55 թվականին, ես ծնվեցի, հետո ես և ավելի կրտսեր եղբայրս Գագիկը, որը նույնպես ֆիզիկոս է, ինչպես նաև ես, և պրոֆեսոր է Սինգապուրի համալսարանում, և այդ պատճառով չի մասնակցում այսօրվա մեր զրույցին, հակառակ դեպքում նա անշուշտ կմասնակցեր, և այս իմաստով մեր տանիքը, այդ 2 ընտանիքները, Գերդաստանը շատ փոքրիկ է, բայց դրա հետ կապված ես մի դրվակ հիշեմ, որը խորհրդանշանական է երևի ոչ միայն մեր ընտանիքին, այլև երևի մեր ազգի զգալի հատվածին, հատկապես արևմտյան արմատներ ունեցող։ Պատահեց այնպես, որ 70-ական թվականներին Ամերիկայից, Սփյուռքից Հայաստան այցելեցին 2 տարեց մարդ, այսինքն զույգ, ամուսիններ, և նրանք փնտրում էին իմ տատիկին, այսինքն հորս մորը, և հանդիպելուց հետո պարզվում է, որ դեռ 10-ական թվականներին իրենք, իրենց ընտանիքները, ինչպես հայ այն ժամանակվա ընտանիքներում ընդունված եղել, որոշել են, որ իրենք պետք է ամուսնանան մեծանալուց հետո։ Եվ իհարկե անցել է այդ արհավիկները, ամեն մեկ ընկել է ինչ-որ տեղ, և նա 60 տարի հետո պաստորեն գտնում է, վերադառնում է, գտնում է Մարիամին, այսինքն մեծ մայրիկիս, և տիկինը ասում է մեծ մորս, որ այսքան տարի տասնամյակներ նա անընդհատ ասում էր, որ ես ունեի մի գեղեցկուի հարս, և վերջապես հանդիպում է, և նույնպես մի բնորոշ է տեղ, այսպես խոսակցություն է տեղի ունենում, ամերիկացի այդ պարոնը ասում է, սկսում է հպարտանալ իր ունեցվածքով, դա տիպիկ ամերիկյան, անև, որը գնահատվում է հիմնականում այդպես դրամական իր հարստությամբ, որին տատիկս պատասխանում է, դա ինչ է, որ, իսկ նրանք երեխաներ չունեին, այդ զույգը պարզում է, որ երեխաներ չունեին, տատիկս նրան պատասխանում է, դա ինչ է, որ, ես շատ ավելի հարստում եմ, ես շատ ավելի հարուստ եմ, ես ունեմ 2 տղա, որոնց ամբողջ Հայաստանն է ճանաչում։ Հայրս ծնվել է Բաղդադում, 2 տարեկան տեղափոխվել են այստեղ, և նա իհարկե ունեցավ բացառիկ շարունակություն իր գործունեության տեսակետից, ավարտեց Պոլիտեխնիկ համալսարանի 2 ֆակուլտետ միաժամանակ, 2-ն էլ գերազանց, և այնպես ստացվեց, որ նա ավարտելուց ամիջապես հետո
դարձավ ասպիրանտ Հայաստան այն ժամանակ նոր տեղափոխված Վիկտոր Համբարձումյանի աստրոֆիզիկայի գծով եւ 50-ական թվականների վերջից նա սկսեց մի գործունեություն, որը փաստորեն բացառիկ նորություն էր աշխարհի կտրվածքով, որովհետև դա տարիներն էին, երբ որ սկսում էր ոտքի կանգնել հրթիռային տեխնիկան։ Եվ հայրս եղավ առաջիններից, որ սկսեց ստեղծել, ղեկավարել գործունեությունը տեսերքում դիտակներ, աստրագիտակներ տեղադրելու։ Հայրս եղել է Բյուրականի աստղահիտանի հիմնադիր կազմում, նա ուներ Համբարձումյանի հուշկու աջակցությունը, որը շատ կարևոր էր այն ժամանակ։ Շրընդալիս տարիներ էին առաջի բյուրականի տարիները, ենպես արջակահարով շատ անվանի գիտնականներ էին գալի արտասահմանից, Ռուսաստանից, այն ժամանակ ռուսական գիտությունը շատ բարձր մակարդակի վրա էր, մեր Ալիխանյանը, Իոսիֆյանը, Բերգելյանը, Գրիգորը Դրանցիկ բոլորի հետ էլ իհարկե շատ լավ էր, Մխիթար Ջրբաշյանը, ուզում եմ ասեմ, որ այն ժամանակ գիտական այդ միջավայրը փոքր էր եւ նրանք պես համախմբված էին, ավելի ճիշտ ասեմ, իսկ երեխաները այդ մթնոլորտում են մեծացել, մեր երեխաները այդ գիտական մթնոլորտում, դե տանն էլ հայրը երբեք չի հետաքրքրվել, թե դասերը ինչպես են բան, բայց նա գիտական բաներ, ամսագրեր էր բերում, պատմում էր արվեստից, դինա բազմակողմանի զարգացած էր, ամեն ինչի մասին խոսում էր, իհարկե երեխաները փոքր էին, երևի լրիվ ամեն ինչ չէին ընկալում, բայց տարիներ հետո ես զգացի, որ իսկապես երեխաները շատ լավ ընկալել են եւ հոր բառերն էին անգամ կրկնում, հետո մենք գնացինք Գառնի, արդեն Գրիգորի հետ տիեզերական այդ աստղադիտարանները, բանը, այդ ամեն ինչը մեր կյանքը փոփոխվեց, բայց այդ առաջին տարիները եւ մեր երեխաները, այդ բոլորի գիտնականների երեխաները, բոլոր համախմբված էին եւ մինչեւ հիմա էլ նրանք շատ շատ մոտ են իրար։ Ջերմացնող բուրմունք։ Մենք այդ տարիները ես եւ պայրս եւ ապրում էինք մեր ընտանիքով Բյուրականի աստղահիտարանում, որը եւ Բյուրականի աստղահիտարանը շատ հետաքրքիր էր այն իմաստով, որ դա մի կողմից քաղաք չէր, բայց նաեւ բնության մեջ էր, այսինքն մենք լինելով երեխաներ, մենք մեծանում էինք ոչ քաղաքային միջավայրում, բայց նաև դա այդպես սովորական գյուղական միջավայր չէր, դա անշուշտ պարուրված էր գիտական մի ամբողջ աուրայով, որոշ մտերիմները դա իր գործընկերներն էին, խոշորագույն գիտնականներ, հիշեմ մի քանիսներին, Ալիխանյանը, Արտեմ Իսակովիչ Ալիխանյանը, Մերգելյանը, Յոսիֆյանը, Արտաշես Շահինյանը, մաթեմատիկոս Ջրբաշյանը, շատերը, եւ ես հիշում եմ օրինակ մեկ օր, շատ հիշարժան օր էր, երբ որ երեք ընտանիքներով, դա Ալիխանյանն էր,
Յոսիֆյանը եւ մենք ընտանիքով բարձրացանք ֆիզիկայի ինստիտուտի լաբորատորիաներից մեկը, որ գտնվում է Արագածի վրա, տիեզերական հետազոտությունների լաբորատորիան, որը հիմա էլ կա եւ գործում է, եւ մեկ ամբողջ օր մենք այնտեղ անցկացրեցինք այդպես ամարտիկ գիտնականները իրենց զրույցով, որին ես հետևում էի դինելով ուսանող կանայք իրենց այո իրենց զրույցներով, հավանաբար ոչ պակաս կարևոր եւ շատ հիշարժան օրեր, բայց հայրս բացի գիտությունից նաեւ ուներ շատ լայն հետաքրություններ։ Ասում էին ձեր, հա, Գրիգոր Գուրզադյանի նաև ասում էին պոետիկ գիտնական, նա զբաղվում էր գեղանկարչությամբ, այո, եւ գրում էր։ Այո, այո, նա հատուկ սեր ուներ գեղանկարչության, հատուկ ձիրք եւ զուգահեռ իր պոլիտեխնիկում ուսանելու տարիներին հաճախում էր այն ժամանակվա նկարչական տեխնիկումը եւ հասցնում էր այդպես աշակերտել այնտեղ խոշորագույն նկարիչ, հայ խոշորագույն նկարիչ Մարիամ Ասլամազյանին եւ միշտ դրանով հայրը սպարտանում էր։ Այ Մարտիրոս Սարյանի հետ նա, չնայած տարիքային մեծ տարբերությանը, ուներ որոշակի շատ ջերմ մոտիկ այդպես առնչություն, պաշտելով անշուշտ Մարտիրոս Սարյանին, նրանք Մոսկվայում էլ հանդիպում էին իրար, որովհետեւ Սարյանը որոշ ժամանակ ապրում էր Մոսկվայում տարվա ընթացքում, եւ նա հորս հրավիրում էր, միասին այցելում էին տարբեր տեղեր, տարբեր ցուցահանդեսներ, եւ հետո երբ որ Սարյանը որոշ ժամանակ եղավ Բյուրականում, նա հորս հետ միասին գնում էին նկարելուց, հայրս նույնպես իր մոլբերտը վերցնում էր եւ միասին այդպես նկարում են, եւ անշուշտ նրա ազդեցությունը նկարների երևի կարելի է զգալ հորս գեղանկարչական ստեղծագործություններում։ Ասեմ, որ հետագայում հայրս, երբ որ սկսեց հրթիռային տեխնիկայով զբաղվել, մեր տանը սկսեցին հաճախակի լինել տիեզերագնացներ, խորհրդային տիեզերագնացներ, խորհրդային տիեզերագնացության խոշորագույն դեմքեր, որոնք ի տարբերություն տիեզերագնացների հայտնի չէին հասարակությանը, այսինքն կոնստրուկտորները, ճարտարագետները, հրթիռային տեխնիկա ստեղծողները։ Հայրս հենց անմիջապես իր առաջիկ հայլերը այդ բնագավառում, կարելի ասել, արեց հանդիպելով եւ սերտ կապի մեջ լինելով խորհրդային տիեզերագնացության հիմնադրի Սերգեյ Կարոլովի հետ, որի համար նա միշտ հպարտանում էր։ Նա իսկապես, բացի նրանից, որ շատ խանդավառված մարդ էր, շատ կլանված իր աշխատանքով, ինքը վարակում էր բոլորին այդ իր իդեաներով, բացի նրանից դա մի ուրիշ հայերեն էր, դա մի արտակարգ ինչ-որ հայերեն էր, որ միայն այդ լեզուն լսելու համար կարելի էր անվերջ նստել եւ լսել այդ ամեն ինչը։ Ես ռուսախոս էի, եւ եթե իմ հայերենս հիմա ինչ-որ մի բան իրենից ներկայացնում է, ապա դա ինձ թվում է միայն այդ ազդեցությունն է, այո։ Բայց հետո, երբ որ ես մտա այս ընտանիքը, իհարկե նա արտակարգ ջերմ էր մեզ վերաբերվում, մանավանդ որ աղջիկ չունեին, երկու տղա ունեին, այո, ամբողջ իրենց այդ աղջիկա սպասելիքները եկան մեր վրա, եւ Գագիկի կնոջ վրա նույնպես, ինքը արտակարգ պապիկ էր, ուզում եմ ասել, շատ էր սիրում իր թորնիկներին։ Թորնիկը շփվել է պապիկի հետ, այո, այո։ Մեր աղջիկ առաջի թորնիկներ, շատ սպասելի առաջի թորնիկներ, եւ ինքը շատ էր տանում էր ցուցահանդես, իրենց զբաղմունքը իրեր հետ դա էր, գնալ ցուցահանդես, ինչ որ տեսարժան վայրեր նայել, զարգացնում էր երեխան։ Իսկ Արամի հետ ինքը շատ էր սիրում մանգալ։ Արամը կպատմի, հա, Արամ ջան, ինչ կսեփան գալիս։ Մենք փոքր ժամանակ շատ ենք իրենք միասին մանգալիս այգիներով, Երևանի այգիներով, գառնիում ենք շատ լինում միասին, այնտեղ թե ծառեր ջրելու, թե այնտեղ ամեն ինչ, նա ինքս պատում էր այդ ընկալումը բնության, այդ ամեն ինչի մասին կյանքի, եւ շատ լավ ժամանակներ ենք միասին անցկացնում։ Շատ եմ փոքր ժամանակ եղել Հռոմի համալսարանում, տեսնելով տարբեր այդ բաներին, շգիտաժողովների ժամանակ, տարբեր գիտնականներին, ինչպես նաեւ այդ համալսարանում, ֆիզիկայի ինստիտուտում։ Անգամ փոքր էր եւ օգնում էր այդ կոնֆերանսների ժամանակ, ինքը շատ դեպքում օգնողի դեր էր կատարում, եւ այնտեղ իրեն սիրում էին եւ հարգում էին։ Արամը ծնվել է Մարսելում,
Ես գործուման եմ պատահել։ Ես գործուման եի Մարսելիա աստղայտարան եւ աստղայտարանում մեզ տվել էին հյուրերի բնակարան, որը գտնվում էր հենց աստղայտարանի տարածքում եւ այնպես ստացվեց, որ Երնան, որը պետք է վերադառնար այստեղ Երևան, հա։ Այո, Արամին ունենալու համար։ Շատ, եւ այնտեղ բժիշկները ասացին, որ տեղաշարժը կարող է վտանգավոր լինի, եւ այդպես էլ եղավ, Արամ աշխարհ եկավ 7-ամսական։ Եվ ըստ ֆրանսական կանոնադրության, ուրեմն գրվում է այդ գրանցման վկայականի մեջ, գրվում է ոչ միայն քաղաքը, ժամանակը, այլև իսկ հասցեն փաստացի Մարսելի աստղայտարան էր եւ իր ծննդյան այդ վկայական գրված էր, որ ծնվել է Մարսելի աստղայտարանում եւ հիշում եմ տնորենը այդպես կատակով ասեց, դա նշանակում է, որ նա ծնվել է աստղադիտակի աշտարակի մեջ, համարեն։ Պան Գուրզադյան, հեշտ է լինել մեծանուն մարդու սերունդ եւ կրել Գուրզադյան ազգանունը։ Օգնել է ձեզ կյանքում։ Գիտեք, դա ամենաշատը պարտավորեցնում է, որովհետև ես երբ որ հետագայում ուսանում էի Մոսկվայում, ասպիրանտ էի Մոսկվայի Լեբեդևի անվան ինստիտուտում, եւ հետագայում ավելի գիտական գործունեության ընթացքում եւ այստեղ եւ արտասահմանում, իսկ ես արդեն 90-ական թվականներից հետո ավելի շատ աշխատում էի արտասահմանում, ես ուղղակի թե անուղղակի, դիտավորյալ թե ոչ դիտավորյալ, ես զգում էի այդ պատասխանատվությունը, անկախ նրանից իմ այդ պահի շրջապատը տեղյակ է իմ հոր գործունեությունից, շատ, քիչ, հասկանում եք, ես ինձ զգում էի պարտավորված ամեն դեպքում, որպեսի այդ ազգանունը եւ այդ անունը պատվով գրեք, հա։ Այո, չլինի որևէ ձևով այսպես նսեմացված կամ։ Ես ասեմ, որ թուրնիկները շատ ուժեղ դա զգում էին իրենց վրա, որովհետեւ բացի պապիկի անունից դրպապայի անունն էլ կցրեց եւ այդ քրկնակին շատ էր պատասխանատվություն ունի, զգում էին, այո։ Սիրելի Գուրզադյաններ, շատ ուրախ եի գտնվել ֆիզիկոսների ընտանիքում, կարծում եմ դա շարունակական կլինի, ձեր տղայի երեխաները եւ ֆիզիկոսներ կլինեն, եւ շատ հաճելի էր լսել Գրիգոր Գուրզադյանի մասին տեղեկություններ, հիշել նրան եւ շնորհակալություն զրույցի համար, ձեր շնորհակալություն։ Այստեղ մի քանի նկարներ են տարբեր տարիների, այս սա Միկոյանի այցելությունից է Բյուրականի աստղայտարան, գիտական մասնաշենքի տանիքին, տեսնում եք Հայաստանի այն ժամանակ ղեկավարներից Արուշանյանը, Համբարձումյանը, հայրս եւ Միկոյանը, սա հայրս երիտասարդ Իսահակյանի հետ, սա Բաղդադի հազվադեպ նկարներից, սա աչից հայրս դպրոցական երիտասարդ մայրիկիս հետ, Մեքսիկայում նկարիչ Դավիթ Սիկերոսի հետ, ֆիզիկոս Հանս Բետե, Նոբելյան դափնեկիր, Վիկտոր Համբարձումյանի հետ։ Սա նույնպես հետաքրական նկար է, Վիլյամ Սարոյանը ձախից 60 թվականի իր այցելության ժամանակ, աջից Մարտիրոս Սարյանը, կենտրոնում հայրս։ Սա իր բյուրականի երիտասարդ մասնագետների հետ, Վիլյամ Սարոյանի այցելությունը Գառնի, տեսնում եք Յոսիֆյանը կենտրոնում, Հակադեմիկոս և Մերգելյանը։ Սա տիեզերագնացների մի խումբ, հորս կողքը կանգնած, Լիոնովը առաջին մարդը, որը ընդուրս եկավ բաց տիեզերք, և տիեզերագնացները անցնում էին Հայաստանում
իր ղեկավարությամբ իրենց նախաթրիչկային պատրաստումը եւ սա մի դրվագ է այդ ժամանակներից։ Սա խորհրդային խոշորագույն գիտնականներից էր Բարիս Ռաուշենբախ, որը ստեղծել է եւ ղեկավարել է կառավարման համակարգերը տիեզերական սարքերի։ Հայրս 32 տարի դասախոսել է պետական համալսարանում։ Սա մենք ես եւ եղբայրս որս կողքին այն սարքավորումները, որ տեսնում եք, թրիչկա այդ կոսմոդրոմ ուղարկելուց առաջ։ Սա հորս հեղինակած մենագրություններն են, որոնք հրատարակում են որպես կանոն սկզբում Մոսկվայում, նաուկա հրատարակությունում, և հետագայում թարգմանվում էին եվրոպական խոշորագույն հրատարակիչների կողմից։ Սերումներ, ուղղակի կարելի ասել, որ կրթվել են այս գրքերով, որովհետև ես իմ այցելությունների ժամանակ հանդիպել եմ մարդկանց, կամ իրենք ինձ մոտեցել են և ասել են, որ իրենք ուսանել են, կամ իրենք օգտվել են, իրենք են այս ինչ բանը սովորել են այս այս գրքով։ Հաղորդման հովանավորն է Պրոշյանի կոնյակի գործարանն իր մանե կոնյակով։ Ջերմացնող բուրմունք։